Ուրեմն հարգելի բարեկամներ, այժմ կսկսենք հաղորդում այսօրվա, ինչպես տեղյակ եք, մի քանի շաբաթներ է ի վեր մեր թեման կրոնական հարցեր էր, կրոնական ներկայացուցիչներ այստեղ ներկա եղան եւ բացատրեցին այդ դարբերությունները, ավետարանչական, ավետարանական, գաթողիկե եւ այլն եւ այլն։ Այսօր վերաձեմ մի ուրիշ հայրենակից այստեղ, որ վաղուցին ծանոթ է դարիներով մեր հաղորդումներու վրա ունեցած են իրենց հայտակիրները եւ անշուշտ նույնպես հավատացյալ անձնավորությունն է, իմ հյուրն է Հակոբ Գազազյանը, բարեկաց Հակոբ։ Բարեկաց։ Եվ այսօր մի քանի հարցեր մի դիտանք։ Սիրով։ Ուրեմն Փառք Աստծուն է առիթի համար, որ առիթ ընծայվեց փոքր լուսաբանություն տալու, եւ շնորհակալություն ձեզ, ընդհանրապես հավատացյալները շատ ժլատ են մարդուն լավ մեծ խոսքեր ասելու։ Շատ մեծ պիտի չասեմ, բայց մոտավորապես 10 տարիներ դուք ձեր կայանը տրամադրեցիք հայտնություն հաղորդաշարին, որպիսի մարդկանց Աստծու խոսքը ուղղությամբ հասնի։ Եվ դա ոչինչ, ամենը անում են, բայց ձեր արածը ինչով տարբերվեց մնացածից, որ այդ ամեն բաները անվճար արվեց։ Եվ առիթը եկավ, մի անգամ կարելի է, որ շատ շնորհակալությունս եմ հայտնում, որ այդ 10 տարիներ այդ դուրը բացեցիք եւ Աստծո խոսքը շատերը լսեցին։ Եվ հիշում եմ, որ 5 ալիքներ եղան ձեր AWTV վրա, մի ալիքը լման տրամադրեցիք, որ 5 ժամով, 6 ժամով հայտնությունը գնում էր։ Եվ այդ ժամանակի մեջ, եթե զգացիք, շատ հայեր փոխվեցին։ Չեմ ուզում ասեմ լրիվ բարի դարձան, բայց անշուշտ Աստծու խոսքը ներգործություն ունեցավ եւ մարդիկ փոխվեցին։ Ես չգիտեմ դուք հավատքի աստիճանի մեջ որտեղ եք, բայց Աստված ձեզ գործածեց, որ իր խոսքը տեղ հասցնի։ Փառք Աստծո։ Երուսնալ, օրինակ հիմա ձեր հավատքի մասին երբ է սկսած, ի՞նչ առաքելությամբ մեջտեղ եկած եք, նպատակը ի՞նչ եկեց, ինչպես։ Ուրեմն առաքելական եկեղեցու կողքին միշտ եղել են ճշմարիտ հավատացյալներ, որ բացի ժամերգությունը, կիրակի օրվա պաշտամունքները, շաբաթվա մեջ Սուրբ Գրքի սերտողություններ են ունեցել։ Այդ բանը եղել է տարիներով, շատ երկար տարիներ, եւ ես էլ մի օր հաճախեցի Հոլիվուդ Սուրբ Կարապետ եկեղեցին Ալեքսանդրիայի վրա, եւ նախնական կրթությունը կամ ուսումը ստացա այնտեղ, եւ Աստծո խոսքը այնտեղ լսեցի եղբայրներից, եւ սովորեցի, եւ որոշ բան իմացա, որ Հիսուս Քրիստոս իմ Տերն է եւ իմ Ստեղծիչն է։ Քրիստոնեություն Հիսուս Քրիստոսով։ Շատ խորթ ընչ է, չէ՞ քո ականջի։ Չէ, ընդհանրապես քրիստոնեությունը այդպես է, ասելով ուզեցի դստել, եթե բան մի ավելացնես։ Ուրեմն հիմա շատ ազգակիցներ կան, որ քրիստոնեությունը իրանց համար առանց Քրիստոսի է։ Աստվածաշնչից մի բան հարցնես, դա հիմարություն է իրանց համար։ Եթե դու հավատքից խոսես, դու խփնված ես։ Այս ձևի տրամաբանություն ունեն մարդիկ։ Ճշմարիտ Սուրբ Գրքով Աստված քրիստոնեությունը, դա Քրիստոսին հետևել է։ Այլ կերպ ասած, եթե կուզեք աստվածաշնչյան բառերով ասեմ, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, որին հավատալով Սուրբ Հոգիի կնիքով կնքվեցիք, ստեմպ դրեց Աստված։ Մեկը, եթե այդ ստեմպը իր սրտի մեջ չունի, ինքը չի կարա իրեն հրճակի քրիստոնյա։ Համաձայն ես։ Well, ամեն մարդին իր գարձիկ ունի, սկացումներ ունեն, գարձիկներ ունեն, գիտես ինչ է, հետո անչափ դավանանքներ կան մեջտեղ, անչափ թեմեր կան, անչափ կրոնական հաստատություններ, գազմագերություններ, որ թույլ այդ քո աշխարհային գաղափարները չկիսեմ, քանզի դու եթե սկսում ես քո հաղորդումը, այդտեղ կարաս ասես, հայերն են առաջ եկել, թե թուրքերը, մարդիկ իրանց կարծիքները կարող են ասել, բայց այս պարագայում միայն ամենակարողի կարծիքն է ինձ համար հետաքրքիր, կարծեմ թե քեզ համար։ Բալա, դուք ինչի եք այդ սարկավակի այդ շորը հակել եւ Բեյրութում տարիներ շարական երկել, եւ ինչի համար, եթե դա ձեզ համար
Ճշմարտություն չի դարել։ Չէ, ես չսի ճշմարտություն, չէ, չասեցի։ Ճշմարտություն չէ, չասեցի, բայց ամեն մարդ իր մոդեցումը դարբեր է հավատքի հանդեպ։ Իմացած, գիտես դու, գիտես ամեն օր ժողովրդի մեջ ես եւ գիտես ինչ տեսակի քրիստոնյաներ կան, չէ՞։ Մարդը քրիստոնյա ընտանիքի մեջ ծնվել է, ասելով քրիստոնյա դարձել է։ Իրեն չեն հարցրել, որ ուզես քրիստոնյա ծնվել թե ոչ։ Այո, անկախ իրանց, անկախ այդ երեխայի կամքից մկրտել են, կնքել են, մեծացել է, բայց այդ կնուքը ոչ մի ազդեցություն չունի, որովհետև Հիսուս ասեց, ապաշխարեք, նոր մկրտվեք։ Մերոնը, մերոնը բավական տարբերություն ունի, այդ ժողովրդի ջագդին, այդ զին մանուկի, որ այդ մերոնը Էդի խոսքերը ասում ես, թե իսկապես տարբերություն կներ։ Չէ, չէ, ինչպես չներ տարբերություն, ինչու՞ պետք չանե, արգա, ես տախ, ես ուրախ եմ, որ ինձ մկրտել են, քրիստոնյա մկրտել են, ես հակառակ չեմ ադոր, գրնա ես օրինակ համար մի հատ իսլամական ընտանիքի մեջ ծնված լինի, իսլամ լինել կամ մի հատ բուդդա կամ ուրիշ գրոնքի բան եւ այլ, բայց բախտադելով բոլոր գրոնքները իրար մե, բախտադելով դեսնեմ, որ քրիստոնեությունը միշտ նախապատիվը եւ անշուշտ ես դու ասենք հոստն ես, բայց թույլ տուր որ մի հատ հարց ես տամ։ Դե ինչու՞ չէ, ինչու՞ չէ, եթե պատասխան ունեմ։ Ինչ տարբերություն կա մամեդականության եւ քրիստոնեության միջեւ։ Այսինքն ինչ տեսակի տարբերություն։ Ֆունդամենտալ, ասենք հիմնավոր մեծ տարբերություն, ինչ տարբերություն կա։ Վստահ եմ, որ ամեն մեկ բացատրությունը ինքը իր գոմը պիտի նվաստե, միշտեմ։ Չէ։ Կրկին դու կարծիքների վրա հենվեցի։ Չէ, կարծիք չէ, իրականություն է։ Դնենք սովորական մարդկային տրամաբանություն։ Ուրեմն 911-ը հիշում ես Նյու Յորքում։ Այո։ Մի խումբ մոլերանտ մամեդականներ ինքնաթիռներով մխրճվեցին այդ շենքերի մեջ։ Եվ ի՞նչ էր իրենց հույսը, որ Մուհամեդը պիտի գնահատի եւ իրենք դրախտում 77 հատ կույսեր պիտի ունենան։ Եվ սա մի հատ հիմար եւ ինչ որ սերրական կրոնք է, որ Իրանից ոչ մի բան չի արտահայտում։ Մի հատ քարոզի մի անգամ ասեց, լավ, եթե դուք այդ կույսերի համար էիք այդ 3000 քանի հոգիները սպանում, կարող էիք գնալ Սանսետի վրա եւ ձեզ համար գտնել այդ բաները։ Բայց Հիսուս ինչ ասեց։ Սիրիր ճշնամիտ։ Հիսուս ասեց մի այդի են մյուսն էլ դարձրու, այ կուզեի, որ ես խոսքը շատ ահոլովում, դրա բացատրությունը տայիք։ Ու նախ եւ առաջ անոնք, որոնք ասին խփեցին այդ շենքը, ողջ չէին, որ հարցնենք, թե ինչ համար արեցին, իսկ քաղաքական տեսակետով քաղաքականություն գարադոր մեջ, որտեւ հրեաներու, արաբական երկրներու, Իսրայելի եւ այլն եւ այլ դարբեր խնդիրներ կար, միայն Մուհամեդին համար չէր, որ իրենք խփեցին կացին շենքը, որ աշխարհի ցույց տան, որ իրենք Մուհամեդի համար մերել են։ Աստորեն դուք կրոնական աստառը լրիվ մեջտեղից վերցրիք։ Չէ, չի վերցուցի, անշուշտ իրենք նախ իրենք զենք ճշնամի կնկատեն այդ երկիրը, որ քրիստոնյա է եւ իրենց հակարակ է, ճշնամի կնկատեն, ես ապրել եմ մուսուլման երկրի մեջ, գիտեմ, բայց բուն պատճառը ադի չէր, որ իրենք պիտի արքայություն երթային եւ գույսեր ունենային եւ այլն եւ այլն։ Ադիկա ամեն մարդ ինքը իր բացատրողականություն ունի, բայց ուրիշներն ալ մասնակիցներն ալ գսեն, թե պատճառը ինչ էր, ավելի քաղաքական հարց էր։ Լավ, քանի առիթը ստեղծվեց Քրիստոսի մեծափառությունը, ասեմ։ Ուրեմն իր խոստումները այո են եւ ամեն։ Մուհամեդը այդ բաները ասեց, դարան մտի քրիստոնյային սպանի բան, այդ ամեն բաները ասեց, բայց Հիսուս ասեց ճշնամուծ ես, որ մի այդիդ խփեն մյուսը դարձնես, էդի միայն հոգևոր իմաստով ասես, եթե Աստծո անունի համար քեզի խփեն, մի հակառակվի, Տերը կարա իր անունը պաշտպանի, իսկ եթե հայրենիքիդ ու մորդ ու քրոջ վրա են հարցակվել, Հիսուս ասեց, հագուստը ծախի եւ զենք գնի եւ պաշտպանի հայրենիքդ եւ ընտանիքդ, եւ ինքը ամենամեծ տարբերությունը բոլոր կրոնքների հետ համադրած, որ ինքը մեռելների զորությունով հարություն առավ։ Կարանք ասենք ամեն։ Ասեմ, ամեն ասեմ ես քեզի, բայց նորեն ալ ես ասեմ, դու ասես, բայց ավան որ մարդիկ կան, որ չպիտի ասեն ամեն, ամեն մեկ իր սկացական կրոնքի վերաբերյալ խաղապարներ ունի, գիտես, մտածելակերպ ունի։ Միևնույն ժամանակ մի մոռնար, որ ակին անհավատներ կան, չէ՞, մեր ժողովրդի մեջ։ Շատ, ինչ եք ասում։ Եթե վերցնեք հավատքի առումով,
Հեչ համեմատելու չի։ Ովքեր որ Քրիստոսով են քրիստոնյա եւ ովքեր անունով են քրիստոնյա։ Չես կարող սկի համեմատել։ Համամիտեմ ես այդ օր, համամիտեմ։ Շատ կան այդպես, ինչպես որ ասի շատերս, գսեն որ ես քրիստոնյա ընտանիքի մեջ մեծացել եմ, քրիստոնյա եղել եմ, բայց իրական հասկացում քրիստոնական չունի։ Ես հիմա ուրիշ հարցում եմ դարձնել։ Սիրով։ Ինչը գտարցնեք ես հավատացյալ, ինչպես ինձինքդ գրնաց կոչել հավատացյալ, ես հավատացյալ եմ, դու հավատացյալ չես, օրինակի համար։ Նորից պիտի դիմենք միակ աղբյուրին։ Ինչքան էլ ձեզ համար կարծիք թվա, միակ ճշմարիտ աղբյուրը Աստծո խոսքն է, Աստվածաշունչը, եւ Աստվածաշնչի կատարելության մեջ մի գրամ չեմ կասկածում, որովհետեւ ես վերջերս ծանոթացա Աստվածաշնչի տառային եւ թվային կոդերին, ինչպիսի բացարձակ գիրք է։ Եվ Աստված ասում է, որ մեկը եթե Սուրբ Հոգին չունենա եւ շրջադարձ չունենա 180 աստիճան եւ այս աշխարհի չշրջվի եւ Հիսուսին չնայի, խաչին չնայի, խաչի վրայից իր փրկությունը, այդ արյունը իր վրա չունենա, քրիստոնյա չի կարա լինի։ Եթե քո հայրը քրիստոնյա է եղել հավատքով, շատ լավ է, բայց ժառանգական չի։ Ժառանգական չի։ Աստված միայն որդիներ ունի, ինչպես ասում են, թորնիկներ չունի։ Քո հայրը եղելա, դու էլ պիտի ընդունես, դրա համար քայլ անելա պետ։ Ես քայլ արեցի։ Երբ որ լսեցի խոսքը, ինձ ասեցին, պիտի ապաշխարես։ Ես փողոցի տղա, ինչ ապաշխարել, ինչ բան։ Ընդհանրապես ես լսած չէի Աստծո խոսքը, եւ միտք էլ չունեի, ես մի հատ տեղ հայտնվեցի, որ Աստվածաշունչ էի կարծում, առաջի հայացքից ինձ համար դրանք տգետներ թվացին այդ մարդիկը։ Հետո մի հատ գիրք ձեռքս վերցրեցի, 1750 թվականի Աստվածաշունչ էր, ինքը 110 քանի տարեկան Պոլ Սահայ մի հատ մարդ էր, այդ գիրքը որ ուներ, եւ առաջի անգամ իրենից լսեցի Կանադայում Աստծո խոսքերը, եւ ասեց, որ Աստված կա, եւ իր անունը Հիսուս Քրիստոս է, եւ ինքը մեզ համար մարմին առել եւ իջել այս աշխարհ, եւ խաչվելա հարություն առել, եւ դրանով հավիտենական կյանքն ա բերել։ Ինձ համար ծիծաղելի էր։ Ես իմ գաղափարներով կարծում էի մահը կյանքի վերջն ա։ Բայց այդ օրը ես ասեց աղոթք անեմ կրկնի, ինքը աղոթք արեց, եւ ես կրկնեցի, ասեցի, որ Տեր Աստված, ընդունում եմ քեզի եւ ուզում եմ սրանից հետո կյանքս քո հետ անցնել։ Եվ այդ աղոթքը մոռացա ամեն ինչ, նորից սիգարետով իմ վիճակով եկա գլենդել, նորից առաջվա կյանքը, ինչպես ասում են, դիվիժենի սկսվեց։ Բայց մի բան մեջիցս հանդիմանում էր, ասում էր, որ եկեղեցի, ես չգիտեի դա ինչ է, հետո հասկացա, որ դա Սուրբ Հոգին էր, եւ այդ ամեն բաները ես հետո վերլուծություն արեցի, որ ես իսկապես Քրիստոսին ընդունել եմ, եւ ոչ միայն անունով եմ քրիստոնյա, այլ էությամբ, սրտով քրիստոնյա եմ։